Համասկային Իլիպանանի շրջանային վարչության եւ Աստագորա Տերտինգո մեգազմագերբված լսարանին բացման խոսքը գդարեց Սարգիս Գիրագոսյան, որ ներկաներուն ծանոթացուց Հայաստանի ազգային ժողովի հոիթախմբակցության անդամ Լիլիթ Քալստյանը, որ 1991-ին իվեր գվարե համասկային Երևանի Քրասենյակը։ Հայրենի երդասարտությունը եւ հայ ժամանակագից քրագանությունը նույնի մասին խոսելով Լիլիթ Քալստյան հաստատեց, որ քաղաքականությունը չկա, եթե անոր հիմքի մեջ մշակույթը կոյուն չունի։ Անշեշտեց, որ Հայաստանի մեջ այսօրվան թրուչյամբ երդասարտությունը գործիքի վերածված է քաղաքական գործիչներու ցերկերու մեջ եւ որոնք կշահագործեն երդասարտությունը։ Լիլիթ Քալստյան սակայն հաստատեց, որ ժամանակագից արժեքներով զինված երդասարտություն գոյություն ունի եւ որ սակայն փոքրատիվ հավակականություն մնե։ Հայրենի պատգամավորը ընդրադարձավ Քիրքերու դպականագին ընթերցանության խնդիրներուն, ինչպես նաև հրադարակչական եւ քրադարացման հարցերուն եւ խնդիրներուն, ընդգծելով, որ այս սիրի մեջ սփյուռքի կաղուտները կարեւոր թեր ունին գդարելիք Հայաստանի մեջ։